Մայդաթորի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Զաքարիա Ծայրագուն Վարդապետ Բաղումյանը Աեռնեկյան հանրակրթական դպրոցում 1 առ 1 ընդերցում է հայոց եկեղեցու պատմության առարկայի հանրապետական փուլ հասած երեխաների անունները։ Դպրոցական տարածքային մարզային փոլերը հաղթահարած եւ վերջին հանրապետական փուլ հասած աշակերտները 105-ն 8-ից 12-րդ դասարանցիներ։ Ըստ տարեხային խմբերի տարբեր լսարաններում տեղավորվելուց հետո ցանոթանում են Օլիմպիադայի անցկացման կանոններին յեղել եւ մնում էին բացարիք առարկաներից որ ձևավորում է մարդու ինքնությունը, աշխարհայացքը, ցանընդothiazում ենթադրած ազգային եկեղեցու, նրա դավանանքին, ծեսերին, ամեն ինչին, ասինքն ամեն մարդ այս առարկայի միջոցով կապվում է իր արմատներին, դառնալով ավելի հայրենատեր եւ աստվածասեր։ Եվ մենք տեսնում ենք, որ այն երեխաները, ովքեր որ անցել են այս առարկան, տարբերվում են մյուսներից իրենց գիտելիքներով, իրենց աշխարհայացքով։ Նշեմ, որ այս տարի մի թխուր փաստ, չունենք առանձին մասնակիցներ արցախից, իսկ մեր արցախի երեխաները միշտ աճկե այն ընկնում եւ զբաղեցնում են պատվավոր առաջին երկրորդ տեղերը եւ այս տարի ճունենք մասնակիցներ Տավուշի մարզից։ Թեստերը տարատեսակ բազմաբնույթ առաջադրանքներից են կազմված, որտեղ ստուգվում են եւ երեխաների գիտելիքները եւ կարողությունները եւ արժեքային համակարգը եւ դիսկորոշումը։ Յուղականչուր հարցաշար 17-ից 18 առաջադրանք ունի։ Լրացնելու համար աշակերտներն ունեն երկու ժամ։ Շատերն առաջին անգամ չէ որ մասնակցում են, ավելի բարձր արդյունքներ են ուզում գրանցել։ 2007 թվականից անցկացվող հայց եկեղեցու պատմություն առրագայական օլիմպիադային մասնակցելու հնարավորություն ցավոք այլևս չի լինելու։ Չնայած երեխաների ոգևորությունն ու հետաքրքրությունը տարած տարի մեծանում է, հայաստանի հանրապետության կառավարության լիազոր մարմնի որոշմամբ առրագան դուրս է բերվում դպրոցներից։ Ընդամենը 2 տարի հետո այլևս այս առրագան չի լինելու, եւ սա լինելույը մեր պետության ամենամեծ ցախողումներից մեկը որովհետև Արարքայի ներդրումը Հանրապետության մեջ մեր նորանկախ Հայաստանի հանրապետության ամենակարևոր ձեռբերումներից էր քրթական և այս տարիները, որ դասավանդվել է Արարքան, մենք ունենք սերունդներ, ունենք երեխաներ, պատանիներ յերիտասարդներ, որոնք իսկապես դիտակից քրիստոնյաներ են, հասկանում են թե ինչ է եկեղեցին, ինչու են գալիս եկեղեցին, հետաքրվաս են իրենց ազգային եկեղեցով, որովհետև այդ եկեղեցում է, որ առավել կատարյալ ծածայթում է հայ մարթու ինքնությունը։ Մրցանակային տեղեր զբաղեցրած երեխաները պետության կողմից կրթաթոշակ կստանան, ձևավորված ավանդույթի համաձայն, հանրապետական փ <li> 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 <li>